Երկրի հարցն է եթերում, ենք այսօր հյուրընկալել ենք Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանի, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Նորիկյան, ուրեմն վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը ընտրություններից հետո որոշել է հանրային համերաշխություն, այսպես ասած, հաստատել քաղաքական դաշտում, և ինչպես նշում են վերլուծաբանները, նա դա արեց ոչ թե իրեն մերժողների, այսպես ասած, անհաշտ ընդդիմության, այլ գործիչների մի մասի հետ, որոնք չէին մերժել, գոնե իր հետ հանդիպելը, և ձեր կուսակցությունը այդ քաղաքական ուժերի շարքում էր, և պատրաստակամություն են հայտնել համագործակցել իր հետ։ Կարծում եք, արդյոք, որ այս միջոցով հնարավոր կլինի համերաշխություն հաստատել։ Շնորհակալ եմ հրավերի և հարցադրման համար։ Բնականաբար հաստատում եմ, որ տեղի ունեցել այդպիսի հանդիպում վարչապետի պաշտոնակատարի նախաձեռնությամբ։ Ես չգիտեմ, թե դուք համագործակցություն ասելով ինչ նկատի ունեք, բայց կոնկրետ մեր հետ տեղի ունեցած հանդիպման ընթացքում մենք խոսել ենք մինչ ընտրական և հետընտրական իրավիճակի մասին, որոշակերպեն վերլուծել ենք ստեղծված իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում և հնարավոր զարգացումների մասին, թե ինչպիսի կոնկրետ օրակարգեր կան կամ ինչպիսի օրակարգեր կարող են գեներացվել առաջիկայում, որովհետև ես խորապես համոզված եմ, Հայաստանում ստեղծված է մի իրավիճակ, և եթե մենք շատ արագ չկոնկրետացնենք այդ օրակարգերը, թե ներքին, թե արտաքին, մենք շատ կարճ ժամանակահատվածում դուրս կգանք այս ընդհանուր ուրեմն մթնոլորտից, և կրկին մեզ մոտ ճգնաժամային, այսպես ասած, իրավիճակ կստեղծվի։ Հետևաբար շատ արագ անհրաժեշտ է հստակեցնել ռազմավարական ուղղությունները, թե ներքին, թե արտաքին ուղղություններում, հստակեցնել օրակարգերը և դրանց իրականացման վերաբերյալ կոնկրետ ժամանակացույց կազմել։ Կոնկրետ մենք հիմա ունենք իրավիճակ, երբ գործող իշխանությունը ստացել է հանրության վստահության քվեն, ընդ որում ես չգիտեմ այդ ընդդիմադիր ասվածների կամ հանդիպած քաղաքական ուժերի վերաբերյալ մեր հանրությունը ինչպիսի պատկերացումներով կամ պարամետրերով է չափում, բայց ես մի բան կարող եմ ասել, անգամ 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը ըստ էության արձանագրեց, որ գործող իշխանությունը հաղթանակ է տարել այս ընտրություններում։ Հետևաբար, գիտեք ինչ, միայն այն հանգամանքը նաև, որ հետընտրական որևէ այս հարցադրումներ են առաջացնում։ Հա, բան չունեմ ասելու, բայց ըստ էության փաստի արձանագրումը ինքնին նաև այն առումով, որ հետընտրական որևէ ուրեմն process չի գեներացվում, ավելին բացի իրավականից։ Այո, խորհրդարանական անցած կուսակցությունների կողմից ըստ էության որևէ կոշտ ձևով չկա դիմադրություն մանդատները վերցնելու և խորհրդարան չգնալու մասին, սա խոսում է մի բանի մասին, որ ըստ էության մենք մտնում ենք մի նոր փուլ, որը պայմանավորված է ընտրությունների արդյունքներով, կտեսնենք առաջիկայում ինչ զարգացումներ կլինեն։ Եվ այդ ուղությունների և ճգնաժամի հետ կապված մի քիչ ավելի բանրամասն քիչ անց կխոսենք, բայց միջիդ հստակեցնեմ, երբ որ դուք ասում եք, չգիտեմ, թե համագործակցություն ասելով ինչ նկատի ունեք, գոնե պաշտոնական հաղորդագրության մեջ բերված էր և ձայնագրության մեջ կար ձեր խոսքը, երբ որ դուք ասում եք, պարոն վարչապետ, պատրաստակամ ենք մեր ուժերը ամբողջությամբ ներդնելու պետականաշինությամբ զբաղվելու համար։ Այս կապակցությամբ շատերը հիշեցրին, երբ որ ընտրություններից առաջ իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը Facebook-յան իր էջում պարբերաբար փորձում էր հրապարակային կերպով պարզել, թե հնարավոր է, թե այս կամ այն ուժը հետագայում կոալիցիա կազմի Նիկոլ Փաշինյանի հետ, այդ հարցը նաև ձեզ էր ուղղվել, և դուք մասնավորապես գրել էիք, բացառում եմ, որ ընտրվելու դեպքում Արդար Հայաստան կուսակցությունը կոալիցիա կկազմի քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, հուսով եմ, որ այս գրառումները հնարավորություն կունենան ընթերցել հունիսի 21-ից հետո։ Հիմա հունիսի 21-ից հետո է, և դուք փաստորեն խոսել եք համագործակցության ինչ-որ ձևաչափի մասին։ Ես հույս ունեմ, որ դուք ինձ հնարավորություն կտաք ես լիարժեք իմ միտքը ներկայացնել մեր հանրությանը։ Նախ, ամենամեծագույն ցանկության դեպքում անգամ մենք չենք կարող Նիկոլ Փաշինյանի ղեկավարած քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ կոալիցիա կազմել, որովհետև մենք խորհրդարանում չենք, հետևաբար ես իմ խոստման տերն եմ, ես լիազորված եմ եղել իմ կուսակցության կողմից այդպիսի հայտարարություն անելու, և ես պնդում եմ, որ եթե Արդար Հայաստան կուսակցությունը ստանար այնպիսի վստահության քվե, որը հնարավորություն կտար առանց
առանձին խմբակցություն ունենալ խորհրդարանում, մենք այո գործող իշխանության քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ որևէ կոալիցիոն բնույթի համագործակցություն չենք հաստատի։ Ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, թե պետականաշինության ուրեմն գործընթացում մենք պատրաստակամություն ենք հայտնել մեր նպաստը բերելու, ես հիմա էլ վերահաստատում եմ։ Ես ընդհանրապես իմ մասնագիտական գործունեության ընթացքում էլ եւ իմ ամբողջ գիտակցական կյանքում իրականացել եմ պետականաշինությանը նվիրված գործունեություն, մարդու իրավունքների ոլորտում, արդարադատության իրականացման ուրեմն գործընթացում, հետեւաբար գիտեք լայն հասկացությունը իր մեջ ենթադրում պետականաշինությունը, միայն քաղաքացու նաև դրսևորած քաղաքակիրթ պահվածքն էլ, իր իրավունքների ուրեմն ողջամիտ իրացումն էլ եւ օրինակելի վարքագիծը, դա նպաստում է յուրովի պետականաշինության գործընթացը։ Բայց ես հասկանում եմ հարցի ենթատեքստը։ Հիմա նայելով ձեր աչքերի մեջ ասում եմ, ինձ որևէ պաշտոն չի առաջարկվել, ես որևէ պաշտոն չեմ խնդրել, որևէ այդպիսի քննարկում տեղի չի ունեցել եւ ավելին, ես կուզենայի, որ մեր հանրությունը մի փոքր այլ համատեքստում նայի այս իրավիճակը։ Մեր երկիրը իսկապես հայտնվել է ծայրը հեղ ծանր իրավիճակում, մեզանից յուրաքանչյուրը այսօր կանգնած է իր տեղում ու դերում մեր երկիրը այս իրավիճակից դուրս հանելու խնդրի առաջ։ Ներողություն, բայց խոսքը աչքերիս մեջ չգիտեմ ինչ կարդացիք, բայց հարցը այն է, որ խոսքը ոչ թե պաշտոնների մասին է, այլ գոնե այդ քննարկումներից պարզ դարձավ, առանձին մասնակիցներ դրանք այդ մասին հրապարակավ խոսեցին, որ վարչապետը մտադրությունն ունի ինչ որ հանրային խորհրդի պես ինչ որ մարմին ստեղծելու եւ արդեն քաղաքական ուժերով, խոսքը այս մասին է, չէ՞ ընդամենը։ Այդպիսի ընդհանուր քննարկում գնացել է, բայց թե դա ինչ մարմին է լինելու, ովքեր են ընդգրկվելու այդ մարմինի մեջ, ինչ չափանիշներով են առաջնորդվելու, ինչ հարցեր են քննարկելու, ինչ օրակարգ է ընդհանրապես լինելու, ինչ պարբերականությամբ են այդ ուժերը հանդիպելու եւ առհասարակ ինչ մանդատ են ունենալու, ես ամենայն պատասխանատվությամբ անկեղությամբ ասում եմ, նման դետալային քննարկում տեղի չի ունեցել եւ ինձ համար էլ հասկանալի չէ, եւ եթե անկեղծ կուզեք ասեմ, իմ տպավորությամբ Նիկոլ Փաշինյանի համար էլ ինչ որ ամբողջապես պարզ չէ, թե ինչ առհասարակ ֆորմատի կամ ձևաչափի մասին կարող է խոս գնալ։ Հիմա իրենց կողմից են ներկայացվել այդ գաղափարը, կտեսնենք կներկայացվի ինչ որ կոնկրետ ինչ որ գաղափար, միտք, այդ միտքը մենք կծանոթանանք դրա հետ, որոշում կկայացնենք, կմասնակցենք, թե չենք մասնակցի։ Մենք այնքան բաց եւ այնքան ազատ ենք մեր որոշումներով, այնքան ինքնաբավ ենք մեր որոշումների մեջ, որ ցանկացած պահի կարող ենք մեր հայտարարությունը, մեր դիրքորոշումը ներկայացնել հանրությանը։ Դեռ չստեղծված արդեն իսկ ինչ որ այս օրինակ այսպիսի մեկնաբանություն եղավ, էլի Փաշինյանին հանդիպած հանուն հանրապետություն կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը, որը էլի ասել էր, որ պատրաստ են համագործակցել իշխանությունների հետ, բայց ասել էր ոչ այդ ֆորմատով, ես Տիգրան Ուրիխանյանի կամ Էդմոն Մարուկյանի հետ նույն սեղանի շուրջը չեմ կարող քննարկումների մասնակցել, Հայաստանի ապագայի շուրջ մեր պատկերացումները արմատապես տարբեր են, այսինքն դեռ չստեղծված արդեն ինչ որ հակասություններ են ուրվագծում։ Ես անուններ չտամ, բայց այդ սեղանի շուրջ կարող են լինել մարդիկ, որոնց հետ մենք էլ որևէ ճանապարհ կամ անելիք չունենանք։ Խնդիրը օրակարգին է, ինչ օրակարգ է առաջ քաշվում առհասարակ, ընդհանրապես կամ այդ ֆորմատը արդյոք այն լավագույն ֆորմատն է, որով հնարավոր է լուծել Հայաստանի առջև ծառացած խնդիրները, օրինակ վերջի 3 տարի ընթացքում տիկինիսել են, ես որպես նաև որպես փաստաբան, որպես իրավաբան վեր եմ հանել դատա իրավական համակարգի են հիմնախնդիրները, պրոբլեմները եւ մատնացույց եմ արել։ Ես կարծում եմ, որ դա նաև յուրովի ձևաչափ է պետականաշինությանը մասնակից դառնալու առումը, որ ցույց տրվի են խնդիրները, բաց թողումները, ձախողումները, տապալումները ընդ որում նաև։ Հիմա գիտեք ինչ, Արդար Հայաստանի պահով կարող եմ ես ընդհանրապես արձանագրել, որ մեզ համար դեռևս վերջնական հստակ չէ, թե ինչ ձևաչափի մասին է խոսքը, ինչ պատկերացում կա այդ ձևաչափով, ուրեմն այդ մարմնի հնարավոր հեռանկարի շուրջ, հետեւաբար քանի դեռ չկա կոնկրետ բան, մենք կոնկրետ բանի վերաբերյալ չունենք կոնկրետ դիրքորոշում։ Մի երկու բան էլ այդ հանդիպումների մասին ու կանցնենք արդեն այդ խնդիրներին, գիտեք ինչը մտահոգեց, բոլոր այդ շարքից, հա, հանդիպումների, գոնե այն ինչ որ հերարցակվել է եւ մենք տեսել ենք, թե ինչ է խոսվել, կարծես թե միայն Արամ Զավենի Սարգսյանն էր, որ դեմ առ դեմ Նիկոլ Փաշինյանին ասաց, որ ընդհանուր գործընթացների համար լավագույն տարբերակը կլինեն, որ խորհրդարանական ուժերի միջև
փորձ արվի բառացի է մեջ վերում գտնել մարդավարի լեզվով խոսելու, այն հին ռետորաբանությունից դուրս գալու, երկիրը այս իրավիճակից հանելու հիմնական բանաձև։ Ես իրոք համերաշխության համար գուցե շատ կարևոր փաստարկ եմ մատնանշում։ Գիտեք, համերաշխություն ասվածը հարաբերական ընկալման յուրաքանչյուրի մոտ, ուրեմն յուրաքանչյուրը իր պատկերացումներով է գնահատում ու չափում համերաշխություն ասվածը, իմ պատկերացած համերաշխությունը հետևյալն է. Երբ որ պետությունը կարողանում է կատարել իր պարտականությունները, պետական ինստիտուտները կարողանում են արդյունավետորեն աշխատել, քաղաքացին հնարավորություն ունի իրացնել իր իրավունքները և բարեխղճորեն կատարում է իր պարտականությունները։ Պետություն, հասարակություն, ուրեմն այդ խաղաղ գոյակցության պայմաններում ես համարում եմ համերաշ մթնոլորտի արկայություն։ Համերաշխություն ասվածը դա չի նշանակում, որ մենք պետք է ներենք հանցավոր ուրեմն գործողությունները, հանցագործի հետ հանդուրժողական վարքագիծ դրսևորենք։ Գներեք, իսկ այսպիսի բառընտրությունը, որ պատերով կտանք ասֆալտներին, կպարկեն, մեյդը կփռեն, սաղին կբռնեմ, շարունակեմ ինչ կանեմ, կզսնելու ենք, օրինակ դուք այդ ռետորաբանությունը կիսում եք։ Դե գիտեք ինչ, ես մեր նախընտրական քարոզարշավի ժամանակ հրավիրված մամուլի ասուլիսում ես ներողություն խնդրեցի մեր հասարակությունից, որ քաղաքական որոշ գործիչներ այսպիսի բառամթերք են օգտագործում և իջեցնում են քաղաքական բանավեճի մակարդակը։ Գիտեք ինչ, մենք պետք է կարողանանք նաև այսպիսի վարկագծով նպաստեն քաղաքական միջավայրի փոփոխությանը։ Դա պատիվ չի բերում մեզանից յուրաքանչյուրին, անկախ դրանից, թե ով է օգտագործում։ Մեկը այդպես է օգտագործում, մեկը չգիտեմ հայանք է հնչեցնում, մեկը բոլորովին այլ վարկագծ է դրսևորում։ Մեր ժողովրդին պատիվ չի բերում, ավելին։ Դուք անձամբ դուք հավատում եք նման բառընտրությամբ հանդես եկողների ազնիվ մղումներին, իրոք համախմբվելու քաղաքական խորհրդատվություններ անցկացնելու։ Ցավոք սրտի այս առումով պետք է արձանագրել, որ մեր բարքերը քաղաքական դաշտում այնքան բացասական առումով խորն են, որ կարճ ժամանակում հնարավոր չի լինելու վերաիմաստավորել եւ փոխել այդ միջավայրը։ Մեզ ժամանակապես, մեզ հանդգնելը պետք, մեզ իսկապես նոր մարդիկ են անհրաժեշտ լինելու, որոնք իրենց վարկագծով կնպաստեն այլ միջավայրի ձևավորմանը։ Ես լավատես չեմ այս առումով, որ շատ կարճ ժամանակահատվածում մեզ հնարավոր կլինի փոխել այդ միջավայրը, բայց որ մենք գնալու ենք այդ ճանապարհով, դրան էլ այլ ընտրանք չեմ տեսնում։ Դավիթ Սանասարյան, որը էլի այդ հանդիպած քաղաքական ուժերից մեկն է, բացահայտել էր, որ առաջիկայում ավելի լայն ձևաչափով հանդիպում է տեղի ունենալու եւ արդեն իսկ ասել էր, որ մենք արծարծելու ենք 44 օրյա պատերազմ ուսումնասիրող քնի հանձնաժողովի ստեղծման կարևորագույն հարցը։ Ինչպիսին է լինելու ձեր դիրքորոշումը։ Ես չգիտեմ ինչ հանձնաժողով կձևավորվի, բայց արդար Հայաստան կուսակցության ծրագրում ոչ թե քնի հանձնաժողովի մասն է խոսքը, այլ հստակ արձանագրված է, որ անհրաժեշտ է 2016 և 2020 թվականների արցախյան պատերազմների անաչառ քնություն, որի արդյունքում, եթե կհայտնաբերվեն հանգամանքներ, որոնք կարժանանան քրեայիրավական գնահատականի, այլ կերպ ասած, եթե որևէ մեկը կպարզվի, որ հայրենիքի դավաճանության կամ այլ տիպի քրեական օրենքով արգելված արարք է կատարել, անկախ դրանից ով ուզում է լինի, պետք է լուծվի նրա քրեական պատասխանատվության հարցը։ Այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Մենք մինչև չստանանք 2016 և 20 թվականների պատերազմների անաչառ պատկերը, մենք չենք կարող առաջարկել, ավելին մենք չենք կարող որակապես այլ բանակ ձևավորել, որովհետև հենց այդ պատերազմների ուրեմն արդյունքով է պայմանավորված մեր բանակում առկա հիմնախնդիրները։ Մենք պետք է կարողանանք վերհանել, թե որոնք են եղել այդ բանակում գոյություն ունեցող հիմնախնդիրները։ Այդ ինչպես ստացվեց, որ նախորդող 20-30 տարիների ընթացքում գեներալների մեծ մարդը դարձան միլիոնատերեր։ Այդ ինչպես ստացվեց, որ նրանցից շատերը ուրեմն բանակից դուրս գալուց հետո պահպանեցին այդ իրենց ռեսուրսները։ Եվ առհասարակ 20-30 տարի խոսվում էր մարդունակ բանակի, խոսվում էր զինվածության մակարդակի մասին, այդ ինչպես ստացվեց, որ 20-30 տարի տարածաշրջանում ամենահզորագույն բանակը մի քանի օր չդիմացավ ուրեմն այդ պատերազմին և արդյունքում ունեցանք այն, և ինչ ունեցանք։ Հետևաբար այս առումով շատ առանցքային է լինելու, մենք ունենք դրա ձախողված փորձը քնիչ հանձնաժողովի, մենք այդպես էլ 2016 թվականի քնիչ հանձնաժողովի արդյունքների մասին մեզ հանրությանը չհրամցվեց։ Ես մտավախություն ունեմ, որ այդ քնիչ, այո, որ այդ քնիչ հանձնաժողովների ուրեմն գործունեությունը քաղաքական ինչ-որ շահեր սպասարկելու միտված գործընթաց է։ Մենք պետք է վեր կանգնենք դրանից և կարողանանք լրիվ իրավական գնահատական տալ այդ գործընթացներին։
Գիտեք ինչն է հետաքրքիր, այդ դուք հարցադրումները շարադրում եք, որոնք տեսեք չէ պատասխան չստացած հարցեր, եւ միևնույն ժամանակ հիշում եմ նույն այդ հանդիպման ժամանակ ձեր եթե հերարցակված խոսքից այս հատված, երբ որ դուք ասում եք, դուք երեք Նիկոլ Փաշինյանին, դուք երեք արձանագրեցիք, որ այդ քաղաքական ճգնաժամը հաղթահարված է, համաձայն եմ այդ գնահատականի հետ, ինչ հիմքեր ունեք այսպես բնում։ Ես այդ միտքը արձանագրել եմ ժողովրդի կողմից ընտրության արդյունքներով։ Խոսքը, ես քաղաքակիրթ աշխարհում ընտրությունների արդյունքները, տիկին Իսրայելյան, դրանք այն ցցուն առհավաչյան են, թե ինչպիսի ուրեմն իրավիճակ պետք է ստեղծվի այդ երկրում։ Եվ եթե դուք նայեք այդ առումով, այդ ասպեկտով, բնականաբար եթե որևէ քաղաքական ուժ ստացել է այնքան քվե, որը իրեն հնարավորություն է տալիս քաղաքական մեծամասնություն ձևավորելու, եւ այդ միջոցառումը, որին միտված է եղել քաղաքական ճգնաժամի հաղթահարմանը, ուրեմն այս առումով եւ այս ասպեկտով ես արձանագրել եմ, որ այդ ճգնաժամը հաղթահարված է։ Բայց գիտեք ինչ, մենք այդ ճգնաժամը ասված է կամ այդ քաղաքական բանավեճերն մի փոքր այլ ասպեկտով ենք նայում։ Աշխարհի որևէ երկրում դուք չեք գտնի որևէ քաղաքական համակարգ, որտեղ ընդդիմությունը իշխանությունը իրար չեն բախվում։ Չէ, բայց բախումների տարբեր բան, եթե հենց հաջորդ օրը տեսնում ենք, որ ընդդիմադիր գործիչներից մեկի մեքենայի մոտ նռնակ է հայտնաբերվում, եթե ընդդիմադիր համայնքապետերին կանչում են, ասում են հրաժարականի դիմում գրի եւ հետո ինչ որ այդ մարդը ծեծված հայտնվում է հիվանդանոցում, եթե ինչ որ խոսում են իշխող ուժի ներկայացուցիչը, որ պետք է մենք բացհատրական զրույց անցկացնենք հոգևորականների հետ, ես կարող էի օրինակները շարունակել, որոնք բոլորը իդեպ հետընտրական փաստեր են, արդյոք սրանք վկայում են իրոք ճգնաժամը հաղթահարված լինելու մասին։ Դուք խոսում եք առանձին լոկալ հանցավոր դեպքերի մասին, ես բայց սենց արձանագրեմ, Նիկոլ Փաշինյանի օրոք կլինի, Սեր Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի, թե Լևոն Տեր-Պետրոսյանի, վաղը ով ուզում է լինի, ես ինձ համարում եմ այն քաղաքացիների դասվում են քաղաքացիների շարքին, որ ով ուզում է լինի, եթե հանցագործությունները կատարել, պետք է պատժվի, բայց երեք տարի ես սա եմ ասում, որ ես երկրում… Ինչ հանցագործություն է կատարել համայնքապետը, որը սատարել է այլ քաղաքական ուժի… Ես ուրիշ բան եմ ասում, եթե համայնքապետին ծեծել են, նվաստացել են, արել են, ով ուզում է լինի, նա պետք է պատասխանատվության ենթարկվի, ես սրա մասն եմ ասում, ես երեք տարի ես սա եմ ասել, ասել եմ երկրում ոչնչացված է պատասխանատվության ինստիտուտը, երկրում իրականացվում է այնպիսի գործընթաց, որտեղ կոռուպցիայի դեմ պայքարը զրոյացվել է, փոշիացվել է, հանցագործները վխտում են ազատության մեջ, չեն ենթարկվում պատասխանատվության, ես սա եմ ասել, եւ հիմա էլ եմ ասում, եթե որևէ մեկը կատարել է ապօրինի արարք, անկախ նրանից ում կողմից է նրա ճակատին կուսակցական ինչ դրոշը դաջված, ինձ համար որևէ նշանակություն չունի հանցագործի տեղը բանտն է, դուք ուրիշ հարց կարող եք բարձրացնել, ինչու մնացած հանցագործները ազատության պատժված չեն, ինչու է խտրական կիրառում, այո, ինչ դուք այդ հարցը կարող եք բարձրացնել, ով ուզում է լինի մեր երկրում, եթե մենք գնացենք խտրական վերաբերմունքի ուրեմն ճանապարհով, մենք ոչ մի արդյունքի չենք հասնի, այո, դուք կարող եք բարձրացնել հարցը, որ արդյոք օրենքը կիրառվում է, ես ցավոք սրտի պետք է արձանագրեմ, Հայաստանի Հանրապետությունում պատասխանատվության ինստիտուտը ոչնչացված է, այս օրենքի դիկտատուրա պիտի հաստատվի, տեսեք վերջին 3 տարիների ընթացքում ես մշտապես ունեցել եմ այդ դիրքորոշումը, որ հանցագործները վխտում են ազատության մեջ, չեն ենթարկվում պատասխանատվության, իրենք ընդ որում Նիկոլ Փաշինյանն ըստ իր դրսևորած հրապարակային վարկագծի ըստեյության խոստովանում է, որ մենք ճիշտ ենք, ինչ ասում, ասում է թավիշը վերջ, գալիս ենք պողպատյա ինչ-որ քաղաքականություն իրականացնելու կամ օրենքի դիկտատուրա հաստատելու, բայց իր նախկին ունեցած մանդատը արդյոք հնարավորություն չէր տալիս այդ ավելի տալիս էր, ես բազմաթիվ անգամ ասել, հիմա ավելի քիչ սատարում ունի, քան ուներ 2018-ի ընտրություններում, եւ ավելի ոչ այն ժամանակ շատ ավելի նորմալ պայմաններում չէր, քան թե հիմա, տիկին Իսրայելյան, գոնե իմ առումով ես կարող եմ արձանագրել, ես բազմաթիվ անգամներ եմ արձանագրել, որ վերջին 3 տարիների ընթացքում մենք ուղղակիորեն վիժեցեցինք Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարի գործընթացում հաջողության հասնելու մեր բոլոր հնարավորությունները, այո, գործող իշխանությունը 18 թվականից հետո ուներ հնարավոր բոլոր մանդատները այս երկրում որևէ ձևով կամ ուրեմն հանգամանքի պայմաններում հանցագործում կատարած մեծ ու փոքր բոլոր շնաձկներին պատասխանատվության ենթարկելու, որը չի կատարել, ավելին նրանցից մի մասը, ովքեր պետք է գնային բանտ, այսօր հայտնվեցին խորհրդարանում, դա լավ է, իսկ հիմա երաշխիք ունեք, որ այլ կերպ կլինի, հա, հիմա տեսեք,
3 տարի հետո այս մարդը եկել, ասում է, գիտեք ինչ, ես հաստատելու եմ օրենքի դիկտատոր եմ։ Ճիշտ է։ Արդար Հայաստանը, կոնկրետ մեր կուսակցությունը, սպասում է հունիսի 28-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից վերջնական արդյունքի հրապարակմանը։ Կտեսնենք, դրանից հետո հայտարարություն տարածենք, մենք նաև այդ հարցին ենք անդրադառնալու, մեր պաշտոնական դիրքորոշումը կհրապարակենք հունիսի 28-ին։ Պարոն Նորիկյան, ես պիտի խնդրեմ, որ դուք մանրամասն եք կամ հաստարկ եք այն պնդումը, որ արել էիք այդ հանդիպման ընթացքում, այսինքն երկու պնդում էր, որ ինձ թվում է առանձնահատուկ, որ ինչ վերաբերում էր, դուք ասել եք, ես տեսա վարչական ռեսուրսի օգտագործում տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակով և հասկացա, թե ինչպես կարող է սաբոտաժը թիմ համակարգերում աշխատել նախեսմասով և երկրորդը, որ տեսա նրանց կապը հանցավոր որոշակի շրջանակների հետ, ոնց է աշխատում այդ մեխանիզմը։ Խնդրեմ, ինչ փաստերի ունեք ականատես դա։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց է բարձրացնում, այո, ես իմ ուշադրությունը հրավիրել եմ նաև այդ հանգամանքի վրա, ի թիվս նաև այլ հարցերի, արձանագրելով, որ առհասարակ վարչական ռեսուրսի կիրառում այս ընտրություններում որոշակի վեն տեսանելի էր, տարբեր ուրեմն դրսևորումներով և տարբեր քաղաքական կողմնորոշումների համատեքստում, բայց ինձ ավելի շատ մտահոգեց այլ հանգամանքը, որ այս ընտրությունների ժամանակ կասկածելի հեղինակություն ունեցող խմբավորումները ամբողջությամբ ներգրաված են այս գործընթացում։ Քրեական հեղինակություն ունեցող անձինք ուղղակիորեն ակտիվորեն ներգրաված են եղել այս պրոցեսների մեջ և տարբեր ուրեմն ձևերով շաղկապակված են եղել դիմ, ուրեմն մարմինների ներկայացուցիչների հետ և այս ամբողջի սիմբիոզը որոշակիորեն նպաստում էր այս կամ այն ուրեմն բացասական մթնոլորտի ձևավորմանը։ Բնականաբար ինձ համար սա անընդունելի ուրեմն գործընթաց է։ Ավելի անբանական չեք ասի, քրեական ինչ խմբավորումների ազդեցություն եք տեսել ընտրական գործընթացներին։ Գիտեք, բոլորին հայտնի է։ Ես հիմա անկեղծ ասած ես այնքան հեռու եմ այդ մարդկանցից և ընդհանրապես այդ աշխարհից, որ բայց ես կարծում եմ հետևյալը, պարտադիր չի քաղաքականության մեջ ուղիղ ասել այն, ինչ որ ուրեմն մարդիկ բոլորը տեսնում են, ենթատեքստը կամ կոնկրետ ասենք ասելիկը նաև շատ կարևոր է և հետո պետք է նաև ազնիվ լինել և արձանագրել հետևյալը։ Ես պարտավոր չեմ պետության փոխարեն աշխատել, իրապա մարմինների փոխարեն աշխատել, իրապա մարմինները պետք է ունենան 4 աչք և կարողանան 14 աչք պետք է ունենան և իրեն պետք է կարողանան։ Քաղաքացի որոշումը ասում է, որ օրինակ Աջապնյակում այդ Կանևսկոյի խմբավորումներ, ուրեմն իրենք առավել տեղեկացված են, ես չգիտեմ կոնկրետ Աջապնյակում ինչ է եղել, ես ասում եմ ընդհանրական տրամադրվածությունը, տրամադրությունները հետևյալն է, որ հանցավոր արժեքներով ապրող խմբավորումները ընդգրկված են կամ ներգրաված են եղել պրոցեսում։ Հիմա իրապա մարմինները պարտավոր են իրենց ուսումնասիրությունների կամ կատարած աշխատանքի արդյունքում հանրությանը ներկայացնել համապատասխան պարզաբանումներ կամ իրենց գործունեության արդյունքները ցույց տան, թե արդյոք այդ մարդիկ ներգրաված են եղել, թե ոչ, կամ ինչպիսի ազդեցություններ ունեցել ընտրությունների ելքի վրա։ Ակնհայտ է, որ որոշակի շրջանակների կողմի նկատմամբ ակնհայտ եղել է շահգրգռվածությունը։ Տեսեք, քիչ առաջ Հայազգային կոնգրեսը հանդես եկավ հայտարարությամբ և իրենք օրինակ ասում են, որ ուշադրություն էին հրավիրել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած պաշտոնական տվյալների վրա ստացվում է, որ շուրջ 300 բնակավայրերում քվեարկությունը մասնակցել է փաստացի բնակվողների 100%-ի, իսկ ևս շուրջ 800 բնակավայրերում 80-90%-ը։ Ձեզ համար այս փաստերը ինչի մասն են վկայում, եթե այսինքն չեմ հասցրել, չեմ հասցրել անկեղծ ասած ծանոթանալ այդ հայտարարությանը, բայց գիտեք ինչ, ցանկացած այդպիսի ահազանգ անհրաժեշտ է խորապես ուսումնասիրել և պատկան մարմինները պարտավոր են ներկայացնել համապատասխան պարզաբանումներ։ Բնականաբար 100%-ով ընտրությունների ուրեմն ապահովում գրեթե հնարավոր է եղել, չգիտեմ, ինչին ժամանակահատվածներում։ Ես անկեղծ ասած ծանոթ չեմ հայտարարությանը, երևի նոր է հրապարակվել։ Այո, քիչ է ժամեր առաջ, իդեպ նաև նշել եմ, որ լուրջ մտահոգության և կասկածի տեղիք է տալիս ընտրությանը մասնակցության թիվը, որ նույնիսկ ավելին է, քան եղել է 2018 ընտրությունները։ Մենք իրոք հաշվի առնելով, թե ինչ էйֆորիայի պայմաններում էր, բան քիչ տարօրինակ։ Ընդհանրապես մեր ընտրողների թվի ուրճացվածությունն է լուրջ մտահոգության տեղիք տալիս, չի կարող Հայաստանի Հանրապետությունում լինել 2,591,000 ընտրող, մեր ընտրական ցուցակներում այդքան քաղաքացի են ընդգրկված, սա նոնսենս է,
ըստ էության մենք մեր քաղաքացիների 100 հազարավոր քաղաքացիներ բնակվում են Հայաստանի Հանրապետությունից դուրս, սակայն ֆորմալ առումով նրանց ուրեմն անուն ազգանունները ներառված են այդ ընտրական ցուցակներում։ Ես չգիտեմ հիմա ինչքան են մասնակցել, բնականաբար այդ մասնակցության թիվն է որոշակի, այսպես ասած, բան է տալիս մտորումների, առավել ևս երբ որ մինչ ընտրական process-ում բոլոր փորձագիտական շրջանակների կողմից կար արձանագրում, որ մասնակցության ավելի նվազ ուրեմն քանակ ենք թիվենք մենք ունենալու, բայց ունենք այն ինչ ունենք։ Գիտեք, խնդիրը հետևյալի մեջ է. ցանկացած քաղաքական կազմակերպություն կարող է իր պատկերացումների կամ իր քաղաքական ճաշակին կամ քաղաքական շահին համահունչ հայտարարություն տարածել։ Ես այստեղ կարևորում եմ մի քանի մարմինների աշխատանքի ուրեմն ընդգծվածությունը։ Առաջին՝ կենտրոնական ընտրական հանձնաժողով, երկրորդ՝ գլխավոր դատախազություն, երրորդ՝ իրավապահ մարմինները, չորրորդ՝ քննչական կոմիտեն, այսինքն այս մարմին, ոստիկանությունը, այս մարմինների աշխատանքը այնքան պետք է թափանցիկ եւ արդյունավետ լինի, որպեսզի մենք հանրությունը ստանա այդ հարցերի պատասխանը։ Արդյոք այս ընտրախախտումների հետևանքով ի՞նչ գործընթաց է իրականացվում, ընտրակաշարտերի մասին ի՞նչ արդյունք ունենք, ի՞նչ ծավալ են դրանք ընդգրկել, ընտրախախտումների ի՞նչ բնույթի են եղել, այսինքն սրանք մանրակրկիտ պետք է ներկայացվի հանրությանը։ Բայց ասում են ազդեցություն չի ունեցել, տեսնենք, դեռ այդ ամենը հիմա այդ ամենի պատասխանները դեռ կստանանք։ Հանդիպան ընթացքում էլ դուք ասել եք, այն ինչ որ ասում եք միշտ, որ դատական համակարգը մեր պետության եւ հասարակության ակիլեսյան գարշապարն է։ Պարոն Նորիկյան, անմիջապես քվեարկության հաջորդող օրը, երբ որ քաղաքացիական պայմանագիրը հանրահավաք էր կազմակերպել, ԿՊ-ի առաջ գործիչներից մեկը Մխիթար Հայրապետյանը ցույց տվեց արդարադատության աստվածուհու Ֆեմիդայի արձանը եւ ասաց, որ երեկվա ընտրությամբ ժողովուրդը վարչապետին տվեց Ֆեմիդայի սուրը, նաեւ իրականացնելու արդարադատություն օրենքի ողջ խստությամբ, սա բառացի մեջ բերում էր, եւ հավաքված ժողովուրդն էր բղավելով ծապ տվեց եւ այլն։ Հաստորեն ձեզ համար ի՞նչ է վանան, որ արդարադատությունն էլ այս ու հետ պետք է իրականացնի գործադիր իշխանության ղեկավարը։ Տիկին Իսրայելյան, ես փաստաբան եմ, ես իրավաբան եմ, մեր ժողովրդին ուզում եմ ասել հետևյալը. գործադիր իշխանությունը եւ նրա ղեկավարը արդարադատություն իրականացնելու սահմանադրական իրավասություն չունի, սա մեկ, երկրորդը, բայց ձեր հարցի առաջի մասով շոշափում էր նաև իմ կողմից բարձրացված այդ հարցը, կուզենամ այս առումով ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա։ Այո, ես վարչապետի աչքերի մեջ նայելով խոսել եմ մեր երկրում առկա հիմնախնդիրների մասին։ Ես ներկայացել եմ մարտահրավերները, որոնք կա։ Ես խոսել եմ կառավարման համակարգի փոփոխության անհրաժեշտության մասին, որը պայմանավորված է սահմանադրական փոփոխությունների եւ խորհրդարանական կառավարման համակարգի փոփոխությանը, եւ անհրաժեշտ եմ համարել կիսանախագահական կառավարման համակարգի վերականգնումը։ Ինչ պատասխանեք։ Ես խոսել եմ դատաիրավական համակարգի որպես մեր երկրի ակիլեսյան գարշապարի մասին։ Ես հիմա էլ պնդում եմ, որ եթե մենք չլուծենք մեր դատաիրավական համակարգի խնդիրները, մենք առավել մեծ ճգնաժամի մեջ ենք հայտնվելու առաջիկա ժամանակահատվածում։ Եթե մենք որակապես չստեղծենք նոր ոստիկանություն, եթե մենք իսկապես չստեղծենք անաչար եւ անկախ դատական համակարգ, մենք մեր հասարակությանը մշտապես պահելու ենք այս վստահության ճգնաժամի մեջ։ Հետևաբար այս առումով կոնցեպտուալ հայեցակարգային եւ հիմնովին փոփոխություններ են անհրաժեշտ այս ոլորտներում, որպեսզի առաջիկա ժամանակահատվածում մենք կարողանանք առաջ շարժվել։ Եվ ամենակարևորը, Տիկին Իսրայելյան, անգամ մենք ստեղծենք աշխարհի լավագույն օրենքներն ու սահմանադրությունը, եթե դրանք չկիրառենք կամ վատ կիրառենք, մենք կհայտնվենք այն վայրում, որտեղ հիմա գտնվում ենք, այսինքն տեղում գդոփենք եւ որևէ զարգացում չենք ունենա։ Իսկ ինչ պատասխանեց վարչապետի պաշտոնակատարը, գիտեք, մենք կարող ենք շատ խոսել, ժամերով խոսենք, ինձ աշխատանքն է հետաքրքրում եւ գործն է հետաքրքրում։ Չէ, վերաբերում է կառավարման համակարգի փոփոխություն լինելու է, թե չէ։ Ես եթե չեմ սխալվում, ինքը ասաց, որ պետքա մի փոքր էլ համբերենք, ժամանակ է անհրաժեշտ հասկանալու համար ընդհանուր տրամադրությունները հանրային, կապենք կտեսնենք։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էին Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։